Քննարկում ենք 2024 թվականի պետական բյուջեի նախագիծը, երևի ամենակարևոր հաստատությունից մեկն է, որը ազգային ժողովում քննարկվում է։ Ես հիշեցնեմ, որ մինչև այս նիստը նախագիծը բյուջեի մանրամասն քննարկվել է ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի հետ համատեղ նիստերում, ըստ առանձին հանձնաժողովների և ոլորտների, որից հետո արդեն առանձին հանձնաժողովներում նույնպես քննարկումներ են տեղի ունեցել, այսինքն հարցերի մեծ մասը այդ փուլում տրվել են և պատասխանները ստացել են, բայց սա իհարկե վերջնական տարբերակը չի, բյուջեն դեռ պետք է որոշ ժամանակ հետո հաստատվի, այսինքն մենք կունենանք որոշակի ընդմիջում, որը կլինի առաջարկների ներկայացման համար և վերջնական տարբերակում հնարավոր արդեն որոշակի փոփոխություններ լինեն։ Դրանց մի մասը ֆինանսների նախարարը արդեն ներկայացրեց, օրինակ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների աջակցության և այդ ուղղությամբ ծրագրերի գծով ծախսերի մի մասը դեռևս արտացոլված չեն մեր հաջորդ տարվա բյուջեում և հնարավոր է մի մասը այդպես էլ չարտացոլվեն, որովհետև ծրագրերը դեռ մշակման փուլում են, դրա համար այն հայտարարությունը, որը մեր ընդդիմադիր գործընկերների կողմից հնչում է, թե ընդամենը 10 միլիարդ դրամ թիվ է գրված, դա իրականությունը չի արտացոլում, որովհետև դա պայմանական թիվ է, այս պահին ընդունված որոշումներով արդեն իսկ մի քանի տասնյակ միլիարդ դրամի մասին է խոսքը գնում։ Քանի որ թվերը արդեն մանրամասը ներկայացվեցին, ես թվերի վրա կփորձեմ շատ չկենտրոնանալ ու ժամանակն էլ շատ չճարաշահել, ու կփորձեմ նաև պարոն Արսենյանի այդ կոչին հետևել, փորձենք այնպես անել, որպեսզի մեր քաղաքացիները մաքսիմալ պարզ հասկանան, թե ինչի մասին է խոսքը։ Եվ այսպես, եկող տարվա համար մեր բյուջեն նախատեսվում է մոտավորապես 3 տրիլիոն դրամի չափով, դա ծախսերն են, որը պետք է պետությունը կատարվի, եկամուտները նախատեսվում են մոտավորապես 2.6 տրիլիոն դրամի չափով, մի քիչ ավել, և դեֆիցիտը, այսինքն ծախսերի և եկամուտների տարբերությունը մոտավորապես 340 միլիարդ դրամ է, դա այն գումարն է, որը պետությունը ավելի շատ է ծախսում, քան հավաքում, և դեֆիցիտը կազմում է հնայի 3.2%-ը։ Իհարկե հնարավոր է, որ ըստ անհրաժեշտության դեֆիցիտից ավելը ավելանա, հաշվի առնելով նոր նշածած հանգամանքները, եթե մենք կունենանք այդտեղ որոշակի ծախսեր, որոնք այս պահին նախատեսված չեն, բնականաբար կունենանք նաև դեֆիցիտի ավելացում։ Այստեղ ամենակարևոր հանգամանքներից մեկը բյուջեի հետ կապված, դրանք կապիտալ ծախսերն են, և մեր թե մասնագետները, թե ընդդիմախոսները, թե հենց մենք բավականին մեծ ուշադրություն ենք դարձնում կապիտալ ծախսերի կատարմանը, կենտրոնական բանկի նախագահն էլ իր զեկույցից հետո հարցի պատասխանում նշեց կապիտալ ծախսերի կարևորությունը, այսինքն մի բան է, թե մենք ինչքան ենք նախատեսում կապիտալ ծախսեր, մեկ այլ բան է, թե դրանք ինչքանով են կատարվում։ Նախ ցուցանիշը նշեմ, եկող տարվա համար մեր պետական բյուջեով նախատեսվում է կատարել մոտավորապես 700 միլիարդ դրամի կապիտալ ծախս։ Մեր հայրենակիցների համար ասեմ, որ կապիտալ ծախսերը դրանք այն ծախսերն են, որոնք ուղված են երկարաժամկետ տնտեսական աճի ապահովմանը, ենթակառուցվածքներ, շինարարություն, ջրամբարներ, ճանապարհներ, էլեկտրագծեր, այս ամեն ինչը կապիտալ ծախսերի մասին է, և եթե մենք ուզում ենք երկարաժամկետ կայուն աճ ունենանք ու մեր տնտեսական հզորությունը կամ աճի պոտենցիալը ավելացնենք, կապիտալ ծախսերը պետք է կատարվեն։ Համեմատության համար նշեմ, որ գումարը կապիտալ ծախսերի 2018 թվականի համեմատ ավելացել է մոտավորապես 7 անգամ, 6-7 անգամ, և եկող տարի դա կազմելու է մեր համախառն ներքին արդյունքի, այսինքն ամբողջ տնտեսության 6.6%-ը, ինչը բավականին լուրջ ցուցանիշ է։ Հիմա կատարողականի մասին, մեզ շատ են հարցնում, որ ծախսերը գրում եք, բայց չեք կատարում, ուզեմ նշել, որ 2021 և 2022 թվականներին
Կառավարությունը հաջողվել է կապիտալ ծախսերը կատարել հաստատված պլանի 100% ավելի չափով, այսինքն դրան գերակատարվել են 2021 եւ 2022 թվականներին, իսկ ճշտված պլանի համեմատ, այսինքն ընթացքում այդ նշաձողը մենք բարձրացել ենք, կատարողականը կազմել է մոտավորապես 95%-ի չափով, այսինքն դրան գրեթե ամբողջությամբ կատարվել են։ Այս տարվա դրությամբ դրա մասին էլ շատ խոսվում, մենք ունենք կապիտալ ծախսերի ցածր կատարողական, բայց համոզված են, որ տարին ամփոփելուց հետո մենք կունենանք կատարողականի բավականին բարձր մակարդակ։ Ինչու է մեզ մոտ այս կատարողականի խնդիրը առաջանում, մի քանի պատճառներ արդեն առիթ ունեցել ենք նշելու, դրանց մի մասը կապված է ձևակերպումների հետ, փաստաթղթաշրջանառության հետ, տրանսպորտային խնդիրների եւ այլն, բայց իհարկե մարդկանցը կարող է չհետաքրքրել, բայց մի շատ կարևոր հանգամանք կա, որը ամենակարևորն է, մենք ենք նշաձողը ամեն տարի բարձրացնում, ու այստեղ կարելի է նշել, որ կառավարությունը իր հավակնություններով եւ ֆինանսական հնարավորություններով շատ ավելի հավակնոտ է, քան մեր մասնավոր ոլորտի պոտենցիալը։ Այսինքն մենք պատրաստ ենք այսքան գումար տրամադրել այսքան աշխատանքի համար, բայց մասնավոր ոլորտը դեռ պատրաստ չի այդքան ռեսուրս գեներացնել այդ աշխատանքները կատարելու համար, այսինքն այս դեպքում կապիտալ ծախսերը իրենց հետևից քաշում են նաև մասնավոր ոլորտի ու նրանց ուրակությունները ավելացնում են, եթե ժամանակին միայն մեր ռեսուրսներով մենք կարող ենք կատարել տարեկան մի քանի տասնյակ կիլոմետր վերանորոգման աշխատանքներ, հիմա այդ պոտենցիալը ավելացել է, իսկ այն դեպքերում, երբ որ հրատապ անհրաժեշտություն կա այդ ծախսերը կատարելու, նաև միջազգային գործընկերների մասնակցությունն են կարևորում, եւ որպես օրինակ բոլորովին վերջերս ստորագրվեց արդեն համաձայնագիրը իրանական կողմի հետ, որով կկառուցվի հյուսիսարաֆի հարավային հատվածի 32 կիլոմետրը այդ թունելներով եւ կամուրջներով։ Հույս ունենք, որ այս տեմպը նաև կբերի նրան, որ մեր տեղական կազմակերպությունները նույնպես կկարողանան նույն ծավալի, նույն որակի, նույն արագության աշխատանքներ կատարել։ Հաջորդ տարվա բյուջեում բավականին կարևոր է նշել կրթության ու առողջապահության ոլորտների ծախսերի առաջանցիկ աճը, սոցիալական ծախսերի մասին արդեն նշվեց, քննադատություններ կա, թե ինչու մենք հաջորդ տարի բյուջեով թոշակների ավելացում չենք նախատեսում, բայց այստեղ մի շատ կարևոր հանգամանք կա, որ սոցիալական ծախսերը միայն Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր քաղաքացիներին թոշակներ տրամադրելու եւ այլ աջակցության մեխանիզմներով ավելացել են մի քանի տասնյակ միլիարդ դրամով, այսինքն ցանկությունները բնականաբար մեծ են, բայց պետք է այստեղ նայել բյուջեի հնարավորություններին։ Եվ եւս մի հանգամանք, որ ինչպես պարոն Հովանեսյանը նշեց, մենք բյուջեով նախատեսել ենք աննախադեպ մեծ չափի պահուստային ֆոնդ 94 միլիարդ դրամ, դա նշանակում է, որ մենք մեզ համար ապահովել ենք անվտանգության բարձիկ, որը մեզ կպաշտպանի անկանխատեսելի իրավիճակներից ու թույլ կտա արագ լուծել մեր առջև ծառացած խնդիրները։